Հայաստանի եւ Արցախի հանրապետությունների մեծարգո նախագահներ, Երաշնոր Սրբազան հայր, հարգելի ներկաներ, սիրելի ընկերներ, Դաշնակցության օրվա նվիրված ցանկացած միջոցառում յուրահատուկ հաշվետվության ձև է մեր ժողովրդի. Այդ առումով նույնն է նաև Հայաստանի մեր կազմակերպության կողմից ՀՅԴ 131-ամյակի նվիրված միջոցառումը, թերևս այն բացառությամբ, որ այս հավաքը հանց է կացվում մեր հայրենիքի համար ճակատագրական այս օրերին, երբ Արցախի մեծ մասը կորցված է, Մայ Հայաստանը կանգնած է պետականության կորստի, իսկ հայ ազգը վերջնական պարակման եզրին։ Պատմական գործընթացները կրկնվելու սովորություն ունեն, և պատմությունը դաժան է նրանց նկատմամբ, ովքեր դրանից ճիշտ դասեր չեն քաղում։ Ցավալիորեն նույնը կատարվեց և կատարվում է մեր հետ։ 1990-ական թվականներին Արցախյան շարժման համազգային զարթոնքին և հաջողություններին զգահեռ առաջ բերվեց, քանի Արցախը կա լավ չենք ապրելու վտանգավոր և պարակտիչ թեզը, որը նման էր ռումբի, որը չնայած 90-ականներին չպայթեց, բայց նաև չվնասազերծվեց և վերածվեց դանդաղ գործողության ականի։ Մեր նորանկախ պատմության 30 տարիները վերջին հաշվով պայքար էին գաղափարական երկու ուղղությունների միջև։ Մեկը Արցախ Հայաստան Սփյուռք եռամիասնության վրա հիմնված հզոր Հայաստանի կերտումն էր, մյուս ուղղությունը Հայաստանի հրաժարում ներցեղասպանության պահանջատիությունից, Արցախի դատից, ազգային ինքնությունն ու արժանապատվությունը ընդգծող շեշտված քայլերից։ Մյուս ուղղության կողմնակիցները երազում են ունենալ բաց սահմաններ և ճանապարհներ, ենթադրվող տնտեսական հնարավորություններ և դրանց միջոցով բարեկեցություն ապահովելու ակնկալիքներ։ Եվ եթե 2020 թվականի նոյեմբերի 9-ի կապիտուլացիոն համաձայնագրից հետո մեր շատ հայրենակիցներ մտածում էին, որ չնայած ցավալի կորուստներին և պարտությանը և ըստ իրենց Արցախյան բեռից ազատվելուց հետո հնարավորություն կունենան հանգիստ ապրելու և մնացածը փրկելու, ամենայն դեպս այդպիսի եզրակացություն արվեց 21 թվականի խորհրդարանական ընտրություններից հետո։ Ժամանակը ցույց տվեց, որ նոյեմբերի խայտառակ համաձայնագիրը միայն սկիզբ դրեց մեր ազգի շարունակական պարտություններին։ Նախորդ իշխանությունների կողմից թույլ տրված բազմաթիվ սխալների հետևանքով ստեղծված անարդարության և անպատժելիության մթնոլորտը պարարտ հող հանդիսացավ ժողովրդական պորտկումի համար։ Ցավալի է, բայց նմանօրինակ երևույթների արմատավորումը հանդուրժելու կամ ուղղակի հարմարվողականություն ցուցաբերելու պատասխանատվության չափաբաժինը ունի նաև դաշնակցությունը։ Ժողովրդական այդ ընդվզումը հմտորեն օգտագործվեց ներքին և արտաքին որոշ ուժերի կողմից իշխանապողության համար։ Վերոնշյալ ուժերի կողմից որպես գործիքակազմ օգտագործվեց նաև տարիներ շարունակ արտասահմանից ծնվող այսպես կոչված հասարակական և իրավապաշտպան շատ կազմակերպություններ, որոնք նոր լիցք հաղորդեցին այդ շարժմանը և պահը օգտագործելով իշխանության բերեցին ազգային շահին ու պետականության անհաղորդ, քաղաքականապես դիմազուրկ մի խմբակի, որը ինչպես ցույց տվեց հետագա գործողությունները, իրենց իշխանության պահպանման համար պատրաստ են ոտնահարել ազգային և պետական ցանկացած շահ։ Ցավալիորեն, նույն այդ հասարակական դաշտի ներկայացուցիչները կայծակնային արագությամբ ցանցային սկզբունքով արմատներ են գցել նաև Արցախում, այդ թվում իշխանության ամենաբարձր օղակներում։ Իշխանության գալով սկսվեց պետության կազմականման գործընթացը, նախ Արցախում, որը մինչ այդ ուներ մեր ազգային շահերի և հարցերի վերաբերյալ միասնական դիրքորոշում ու տեսլական, իշխանության բերվեցին հանուն իշխանության ամեն ինչի պատրաստ իրենց կամակատարներին։ Տիրախում հայտնվեցին մեր պետության ողնաշար հայոց բանակը, եկեղեցին, ազգային կուսակցությունները և վերջապես հայ ընտանիքը։ Ազգը բաժանեցին նախկինների և ներկաների, սևերի և սպիտակների, պատմության պահոցից հանվեց հանրահայտ սպիտակ թուղթը, որը դարձավ սպիտակների համար ճանապարհային քարտեզ և որի իրագործումը կհանգեցնի պետության և ազգի կողմից վերջնականապես պարզված սպիտակ դրոշի։ Ժամանակը և անկախ հետաքնությունը կպարզեն այս դավադիր պլանների պատվիրատուների և իրագործողների ամբողջ շրջանակը, բայց անգամ դրանով զբաղվելու ժամանակ այսօր մենք չունենք։ Պետք է ստաֆել և օր առաջ կանգնեցնել այս պարտությունների շղթան, մի կողմ թողնել, մեկը մյուսին մեղադրելու, ազնական ամբիցիաներին հաքուրտ տալու, հաշվարկներով առաջնորդելու արատավոր երևույթները և կանգնել ընդհանուր շարք, ձևավորել համազգային հուստու շարժում, որի առաջամարտիկները կլինեն ձևավորվելիք իրական ազգային էլիտայի ներկայացուցիչները, իրենց կոչմանը հավատարիմ զինվորականները, ուժային կառույցների ներկայացուցիչները, դատավորները, մտավորականները, գործարարները, մի խոսքով Հայաստանի և Արցախի հանրապետությունների
ես Թուրքի մեր հայրենակիցների այն բոլոր ներկայացուցիչները, որոնք կերնեն պայքարի Հայաստանի թուրքացումը եւ Արցախի հայաթափումը կանխելու համար։ Սա կլինի լավագույն խոնարհումը մեր զոհված հերոսների հիշատակի առաջ։ Մեր ազգի հազարավոր նվիրյալներ իրենց կյանքի գնով ամուր հող են նախապատրաստել այդ ամենի համար։ Պատմական վճռորոշ ժամանակահատվածում փետրվար ամիսը մեր ազգի համար եղել է ըմբոստության եւ ազգային զարթունքի, իսկ մայիսը հաղթանակների ամիս։ Ընդհանուր շարք կանգնելով համազգային միասնությամբ կասեցնենք պետականության վախճանը, շարունակվող կորուստները եւ հող նախապատրաստենք նոր արշալույսների համար։ Իմ խորին համոզմամբ սա է օրվալ իրական խորհուրդը։ Շնորհակալություն։